Երեկ Լևոն Արոնյանի «Կինը» Արիաննա Կաուլին նշանակվել է վարչապետի 4-րդ քորթական հասարակական հիմունքներով։ Նա վարչապետի 7-րդ քորթականն է այս գծով, թեպետ Արոնյանն ու նրա կինը ծառված են հայրիս կողմից, բայց այս նշանակումը չընդունվեց միանշանակ, քննարկվելով հասարակության տարբեր շերտերում։ Այս նշանակման արթիվ ԲՀԿ-ական աջակցողներից մեկը կարծիք էր հնչեցրել, որ Կաուլիի նշանակումը կառավարությունը փոխադարձել է Արունյանի կնոջ Հայաստանի նկատմամբ արտահայտած սերն ովի դեպ ասել էր, թե ամուսնանալով Արունյանի հետ ինքնամուսնանում է Հայաստանի հետ։ Աստ ԲՀԿ-ական աջակցող Սերգեյ Բագրատյանի այս նշանակումը նաև ամուսնու ծառայությունների արտացոլանքներ։ Ենթադրում եմ, որ դա ավելի շատ Լևոն Արունյանի ծառայությունների արտացոլանքներ ու զուծել գնահատական ու զուտ հիշտել հավանաբար ես ենթադրում եմ են ուզեղ, են ուզեղ, են դել, են են, որ դա ավելի շատ որպես խորթ հասական նշանակություն ունի Արցունքում կառավարությունը Վարչապետի որոշման մասին པར་զաբանում հրապարակեց, նշելով որ Արիաննակ առաջարանն եւ բիզնեսի խորհրդատվության մասնագետը ունի աշխատանքային մեծ փորձ։ Արիաննա փորձագիտական խորհրդություն կտրամադրի օտարերկրյա ներդրումների գրավման, միջազգային ֆինանսական եւ առեվտրային ծառայությունների հետ համագործակցության եւ միջազգային բնագավառներում։ Արոնյանի կինը եւ ասնրա դարձել է նշանակմանը, նա ընդգծել է որ շատ ուրախ է վարչապետի խորթական նշանակվելու եւ Հայաստանի տնտեսական զարգացման աջակցելու հնարավոր որության համար ես վստահ եմ որ իմ նշանակալի միջազգային փորձը հասարակական եւ massնավոր Նշենք, որ Արիանը կաոլին ծնվել է Մանիլիայում, նրա հայրը Ֆիլիպինցիա, իսկ մայրը Կիսովチャ Պոլանդուհի, Կիսովチャ Պիրլանդուհի։ Շախմատ խաղալ սկսել է 6 տարեկանից։ Վերջնիս կենսագրության մեջ նշված է, որ հետակրկրվում է հայոց պատմությամբ։ Կարտացել է բազմաթիվ գրքեր Հայաստանի մասին։ Մագիստրական թեզը վերաբերվում է Հայաստանի և Ռուսաստանի գործարար հարաբերություններին։ Դեռևս 2012 թվականին տված հարցազրույցներից մեկում Արիանն հիշատակել է, որ իրեն շատ են հետակրկրում հայաստանի տնտեսական զարգացման 2012-ից նա աշխատել է որպես խորհրդատու կառավարական հաճախորդների հետ աշխատող մեծ խորհրդատվական ընկերությունում։ 2016 թվականին Արիանան Երևանում հիմնադրել է Ճամփորդ շփոթության թերթը, որի գլխավոր խմբագիրն է։